Պեծայրումի մանկապարտեզը տարի սկզբից չի գործում եւ աշխատանքները կվերսկսի մարտի 1-ից միայն։ Նույն ժամանակահատվածում կգործի նաեւ փոքր այրումի մոբիլ մանկապարտեզը, որը նորոգմից հետո դեռ չի աշխատում։ Ինչպես լոկալ ջերուցման համակարգի բացակայությունն, այնպես էլ մանկապարտեզի անձնակազմի արձակուրդ մեկնելու հանգամանքով է պայմանավորում վարչական ղեկավարը մանկապարտեզի գործունեության եռամսյա դաթարը, հետո էլ հավելում. Աշխատակազմի տարվա մեջ մի ամիս արձակուրդը հասնում օրենքով, այդ իսկ պատճառով նախընտրում ենք զմերային ամիսներին, որպեսզի մի քիչ էլ տնտեսում անենք և էլեկտրաէներգիան և փայտը։ Այս տարի գյուղի գազաֆիկացման պայմանավորված նախատեսվում է ջերուցման լոկալ համակարգ անցկացնել նաև Մեծայրումի մանկապարտեզում։ Չոչկանի մանկապարտեզը նման խնդիր չունի։ Մանկապարտեզը շարունակում է բնականոն գործունեությունը, մարտի 1-ից երկու խմբերին կավելանա ևս մեկը։ Նոր խմբասենյակը նորոգվել է, շուտով նաև կահավորման հարցը կլուծվի։ Կոնտինգենտ կա գյուղում նախադպրոցական տարիքի 3-ից 4 տարեկան հասակի երեխաները առայժմ չեն ընդգրկված մանկապարտեզային խմբերում։ Նոր խմբի բացումը մարտի 1-ից նախատեսելն էլ պատահական չէ, ասում է տնօրենը։ Տարածված են վիրուսներ, գրիպներ, նպատակահարմար է գտնվել մարտի 1-ից բացել, որպեսզի հաճախումն էլ նորմալ լինի, հիվանդությունների նվազում լինի, դեպքերի ու հաճախումը նորմալ լինի։ Մերի Կոլոյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։